Ալա Պրով, լորում արձում շուրջ 10 տարվա աշխատանքային փորձ և ձեռքբերված վստահություն մետաղապլաստեդերների և պատուհանների արտադրության ոլորտում։ Ալա Պրով, հմուտ մասնագետներ, երաշխիքային սպասարկում, ինչպես նաև նվերներ, հակամիջատային ցանց, բարդ հական կամ պատուհանագոգ, լորում արձում անվճար չափագրում, նախագծում, տեղափոխում և տեղադրում։ Ալա Պրով, բարձր որակ, ցածր գներ, հասցե քաղաք Վանաձոր, Վարդանանց 1A։Ձեր ձերբնական հմայքն ու ձեր բացառիկությամբ դարձեք անկրկնելի։ Ամեն արևը, the sins of the past have come, see how they sit down together. Գույների ներդաշնակությամբ ստեղծեք ձեր ինքնատիպ ոճը։ Արմվի, թող ոճը ձեզ հարմարվի։ Ես միշտ սիրել եմ, հետո էլ որ հիմի որ մենք հյուրախաղերի էին գնում, տեսնում էին նման երեխակա խեղճ կանգնած, դռնապահները գիտեին, ես տանում էին ներս։ Տիկին Մխիթարյան, դուք միշտ ցանկացել եք բեմում լինել, ինչ արժեք է ձեզ համար բեմը։ Ես իմ կյանքը անմնացորդ նվիրել եմ բեմին, ես սիրում եմ իմ մասնագիտությունը։ Թատրոն ինձ համար կենսական անհրաժեշտություն է, կյանք տվող մի ուժ, իսկ ըստ Թումանյանի մարդու հոգու պոեզիան է։ Ես շատ եմ սիրում իմ մասնագիտությունը։ Գիտեք, երբ որ մասնագիտությունը սիրում ես, ինչ ասպարեզում էլ աշխատես, դիմանում ես բոլոր անարդարություններին, կարողանում ես դիմակայել։ Երբ որ չես սիրում, արդեն վատ էստեղ ընդեղ ես ընկնում, և ես միշտ խորհուրդ եմ տալիս երիտասարդներին, սիրում եք ձեր մասնագիտությունը, գալիս են ստուդիա, թատերականի, սիրում եք, թե ձեր ծնողներն են ուղարկել։ Մեկն ասում է, մամաս է ուղարկել, ինքը սիրում է, արդեն ասում եմ, ես երեխան լավ չի։ Մեկն ասում է, ես սիրում եմ, ասեմ, ուրեմն շարունակիր։ Երբ որ նվիրված ես լինում քո մասնագիտությանը, սիրում ես, ամեն ինչ զոհում ես դրա համար։ Ես կարող եմ սրտի ցավով ասել, որ ես երեխաների շատ եմ թողել։ Թողել եմ, երբ որ առաջի դասարան էր, դպրոց էին գնում, բայց մինչև դպրոց գնալը ես հետը ստանում էի հյուրախաղերի։ Հետո մենք ունեինք լավ տնորեններ, Արնուտ Բագդանիչներ, հետո Լիպարիտ Խաչատրյանը, ազատ դերասանուհիներին հետներս ուղարկում էր հյուրախաղերի, որպես երեխային պահի, բարուրով էլ եմ է գնացել հյուրախաղերի, որ ես խաղամ։ Ինչ եք զոհաբերել հանուն բեմի։ Հանուն բեմի զոհաբերություն չի, ես երեխաներիս թողել եմ, ամեն ինչ թողել եմ։ Իսկ ամուսինս էլ շատ ուշադիր էր երեխաների նկատմամբ, իմ մասնագիտության նկատմամբ, ինքն էլ էր սիրում արվեստը, չնայած ինքը ինժիներ էր, բայց շատ էր սիրում արվեստը, և ես շատ բան եմ զոհել հենց իմ երեխաների նկատմամբ, որ շատ եմ թողել, և սրտի ցավով եմ ասում, վատ եմ զգում, գալիս հետո շատ էի զբաղված, ենթադրենք 10 օր գնում ենք հյուրախաղերի, գալիս էին, որպեսի այդ խումբը հանգստանա, մյուս ներկայացումն են տանում, ես ընդեղ էլ էի զբաղված, և ես ստիպված այդ օրը գիշերը չէի քնում, երեխաների շորերը լվանում էի, հարթուկում էի, որ պետք է դպրոց գնան, և առավոտը չորացնում մինչև գնալ հարթուկում, նորից գնում հյուրախաղերի։ Եթե հնարավորություն ունենայիք մեկ անգամ ևս ապրել, նույն կերպ կապրեիք։ Եթե հնարավորություն ունենայի ապրելու, գիտեք ինչ կանեի, ես նախ երեխաններիս թույլ չէի տա ոչ մի տեղ գնալ արտասահման, բոլորովին թույլ չէի տա։ Երկրորդը, ինստիտուտը ավարտելուց հետո, դիպլոմային ներկայացումից հետո ՍՍՌ-ում ժողովրդական արտիստ Վաղարշ Վաղարշյանի կուրսում էի,
ինձ ներկայացում, այդպես էլ նկար ունեմ գրքում էլ կա, ասեց, գիտես, Ռոզա ջան, քեզ պահում են երկու թատրոնից, ուզում են, այն ժամանակ գալիս էին նայում, որ դերասանն է իրենց պետք, որպեսզի իրանց տանեն, ասում էր երկու թատրոնից քեզ ուզում են, աչքդ լույս, ուրախացել եմ քո փոխարեն, բայց ես վախեցած հայացքով ասի, վայ չեմ ուզում, Վաղարշ Բագդանիչ, նույնիսկ չհարցրի որ թատրոնը, ինքն էլ զարմացավ, ինչու, ասի, դե օդը չեմ վերցնում, ես խափեցի, որովհետև ես թոշակով էի ապրում, իմ հայրը զոհված էր, և ես այդ թոշակից հավաքում էի մամային, նվեր առնեմ երեխաններին, մամաս ջահել էր, պապաս զոհված էր, որ հետո մամայիս ասում էի, որ աշխատում էլ եմ, խափում էի, որ մաման հանգիստ մնա, իսկ այդ թոշակով ես ուզում էի, ես էլ են ունևորների նման հակնվեմ, ես էլ մի խոսքով հետ գալ ու նույնիս տոմս վերցնեմ։ Այսինքն հիմա չեք վախենա, եթե այսօր նորից նույն առաջար կստանայիք։ Չէ, ես սիրում եմ իմ մասնագիտությունը, և ես չմնացի, ասի ինքը ինչ ասեց, և միշտ ես հիշում եմ, ասեց, Ռոզա ջան, թատրոն ինստիտուտ չէ, թատրոններում լինում են ապաշնոր դերասաններ, որ իրենց ճարպկության վերև են մագլցում, դու շատ շնորհքով ես, բայց շատ էլ խելոք ես, պետք չի այդքան խելոք լինել, պետք է դերասանը մի քիչ համարձակ լինի, ճարպիկ, բայց միշտ այդպես էլ մնացել եմ, փոշմանել եմ, որ չեմ մնացել Երևանում, որտեղ այստեղ հանդիսատեսին շատ եմ սիրում, 60 տարի այս քաղաքում եմ, Վանաձորը դարձել է նաև իմ քաղաքը, բայց այնուամենայնիվ կան բաներ, որ զգում եմ, որ եթե մնայի մայրաքաղաքում, երևի երեխաներս էլ ուրիշ տեղ չգնային, ես էլ այնտեղ ավելի լավ կզգայի, քան Կիրովականում, Վանաձորում, իհարկե ժամանակ Կիրովական էր, այնպես որ ես չեմ փոշմանել իմ մասնագիտության ընտրության հարցում, այ եթե յուրաքանչյուր մասնագետ սիրի իր մասնագիտությունը, ինչպես ես եմ նվիրված, իմ կյանքը թատրոնում հարց չի անցել, ես ուղղակի սիրելով իմ մասնագիտությունը ամեն ինչ ներել եմ, չարությանը չարությունով չեմ պատասխանել, իմ աժարապատվությունս չվիրավորելու համար համբերատար եմ եղել, որտև գիտեմ, որ երեկոյան պետք է ներկայացում խաղամ, հանդիսատես ինձ պետք է ընդունի, ինչպես հարկն է, այնպես որ այդ սերը դեպի արվեստը, և եթե յուրաքանչյուր մարդ սիրի իր մասնագիտությունը, ինչ բնակավարում է լինի, մեր քաղաքը շուտ կբարգավաճի, շատ լավ կլինի ամեն ինչը, կսիրի և քաղաքը, քաղաքը չեն կեղտոտի, կսիրի, մարդիկ իրար կսիրեն, նույնիսկ այդ աշճան, եթե սիրեն իրենց մասնագիտությունը, սիրով աշխատեն իրենց մասնագիտության մեջ։ Դուք կյանքի երկար ճանապարհ եք անցել ու բավականին լավ հաջողությունների եք հասել, բայց նաև կյանքը ձեզ հարվածներ է հասցրել։ Այո։ Թատրոնն է ձեզ պահել։ Այո, թատրոնը ինձ շատ է օգնել, իմ հանդիսատեսը ինձ շատ է օգնել։ Որ ծափահարություններն եք ամենաշատը հիշում։ Բոլոր, միշտ էլ ծափահարություններ եմ ստացել իմ հանդիսատեսից, ես շատ շնորհակալ եմ իմ հանդիսատեսից։ Իսկ միգուցե փոխադարձ է։ Այո, իհարկե փոխադարձ է, ես էլ իրենց եմ սիրում, հանդիսատեսը կարծես անտեսանելի թելերով ղեկավարում է ներկայացումը, կյանք է ներշնչում ներկայացմանը, և իրենց ընդունելությամբ ես բեմում սիրում եմ իմպրովիզացիաներ անել, հարստացրել եմ իմ կերպարները, իհարկե չափի մեջ, եթե շատ անես կերպարը կպչանա, այնպես որ հանդիսատեսը, մեր գերագույն քննադատը հանդիսատեսն է, նա է ընդունում կամ մերժում, կամ ընդունում մեր գործը, այնպես որ իսկ թատրոնում, գիտեք ինչ, ես կյանքում ոչ մի հալածանք, ոչ մի վիրավորանք չեն կարողացել ինչ շեղել այն ճանապարհից, որ իմ ստեղծագործական ուղին է եղել, ոչ մի հարված, ես ուղղակի անմնացորդ նվիրվել եմ իմ մասնագիտությանը, և դա է ինձ պահել, ես շատ վատ բաներ եմ տեսել, գիտեք, ճիշտ է, մոտեցել եմ կյանքի մայրամուտը, բայց երբ մարդ մտածված է ապրում, գիտակցված է ապրում, նպատակներ, ցանկություններ, երազանքներ, չի էլ մտածում մայրամուտի մասին, ես գիտեմ, որ ենթադրեն երեկոյան ներկայացում է, ես
բեմ եմ մտնում, մոռանում եմ իմ տարիքը, ես մտնում եմ այն կերպարի մեջ, ինչ տարիքի այդ կինն է, այդ կերպարն է, և երբեք մոռացել եմ ամեն ինչ, բեմում մոռացել եմ ամեն ինչ, այնպես որ ես սիրում եմ, շատ եմ սիրում, և եթե նորից ծնվեի, նորից կընտրեի իմ մասնագիտությունը։ Բեմի թագուհին կյանքում խաղում եմ։ Ոչ, կյանքում դժբախտաբար չեմ խաղում ես, և իհարկե ինձ համար դա լավ է, ես կյանքում չեմ սիրել խաղալ, բայց հիմա մի քիչ խաղում եմ, ինչու, ժպտում եմ, ուրախանում եմ, դուրսը ցույց եմ տալիս իմ, որ սիրտս տխուր է, որ վատ բաներ եմ տեսել, բայց դրա հետ մեկտեղ նաև տեսել եմ նաև ուրախություններ, ես չեմ սիրում, ցույց չեմ տվել իմ վիշտը, իմ դժբախտությունը, իմ դիմացինին, մարդկանց, չեմ ուզել, որ նրանք էլ տխրեն, ես միշտ ուրախ եմ ցույց տվել ինձ, դա... թե ես ինչպես եմ տանում, դա արդեն իմ մեջ է, ես երբեք ցույց չեմ տվել, չեմ սիրել ընկճված Երևան, չեմ սիրել, որ ինձ խղճան, մի քիչ հպարտ եմ եղել, այ ինստիտուտում էր, որ թոշակով էի ապրում, ոչոք չգիտեր ես ոնց եմ սնվում, բայց գերազանցիկ եմ եղել, միշտ լավ եմ սովորել և դպրոցում, և ինստիտուտում, բայց երբեք ցույց չեմ տվել, թե ինչ եմ ուտում, ոնց եմ ապրում, սենյակում աղջիկները ճաշ էին պատրաստում, որ պետք է ուտեն միասին, միասին էինք ապրում, ես գրքերս վերցնում էի, ասում էի գնում եմ մեր բարեկամի տուն, բայց գնում էի երկու պոնչիկ էի առնում, ուտում էի, մեծ էլ պոնչիկներ էր 4 կոպեկ, դասերը սանում էի, գալիս էի, չգիտեին, որ ես ինչ եմ կերել, ոնց եմ, առավոտը այդքան, երեկոյան այդքան, և չէի հիվանդանում, շատ լավ էի զգում, որտև դասախոսներն էլ ինչ շատ էին սիրում, լավ էի զգում, դրա համար էր ասում էր ինստիտուտ, թատրոնը ինստիտուտ չէ, ուժեղ եմ, որ դիմանում եմ, այո, ուժեղ եմ, դրանով, որ դիմանում եմ ամեն ինչի, ամեն հարվածի, ոչ մի հարված նորից եմ կրկնում, ոչ մի հարված, ոչ մի հալածանք չեն կարողացել ինչ շեղել այն ճանապարից, որ իմ փոթորկալից կյանքի ուղին է եղել, իմացել եմ, որ ներկայացում ունեմ, այդ օր ինձ համար տոն է, մոռանում եմ ամեն ինչ, և սրտատրոպ սպասում եմ, երբ պետք է վարագույրը բացվի, ճիշտ է, կուլիսներում հուզվում եմ, թեկուզ էպիզոդ դեր խաղամ, բայց հենց վարագույրը բացվում է, արդեն ես շատ լավ եմ զգում ինձ, խաղացել եմ իմ ժանրով, ես եղել եմ կատագերգակ դերասանուհի, բայց երբ որ եկել եմ Սոկրատ Վրամիչի շնորհիվ, արվեստի վաստակավոր գործիչ Սոկրատ Ակմակչյանը մեր գեղարվեստական ղեկավարն էր, շնորհիվ նրա ես դարձել եմ նաև բազմաժանր դերերի դերասանուհի, երբ որ պեպոն պտի բեմադրեին, գնացի պլանը կարդացի, գրում են դերակատաներով ինչ պտի խաղա, տեսա Շուշան Ռոզա Մխիթարյան, ես զարմացա, եկա ասի երևի շփոթ էլ ա իմ անուն, ուրիշի տեղնա գրել, ասի Սոկրատ Վրամիչ, ես պետք է Շուշան խաղամ, ասեց այո, ասի վայ, բայց բավոր ծիծաղ են, որտև ես բեմին էի գնում, միշտ ծիծաղացրել եմ, միշտ ուրախ, ասեց, եթե ես չտեսնեմ, չեմ տա, Ռոզա ջան, ես հույս ունեմ, որ դու լավ կխաղաս, և ես Շուշանը խաղացի, հետո շատ լավ ստացվեց, խաղացել եմ Բաբկեն Ներսիսյանի հետ, Խորեն Աբրամյանի հետ, երբ որ Բաբկեն Ներսյանը եկա, որ Երևանից գալիս էին մեզ մոտ, որ խաղան, իրան ձեռնտու էր այդպես, ասեց, ով է Շուշանը, ինձ որ ցույց տվին, ասեց, ես մեծ եմ առանց այն էլ պեպոյի համար, սա պետք է լինի մայրը, Սոկրատ Վրամիչ ասեց, նա շատ լավ կերպարանա, փոխվում է, մի անհանգստացեք, բայց չվստահեց խաղալ Վանաձորում, գնացինք Դիլիջան, ասեց իմ մոտ նստի Գրիմարա, նստեցի իրեն մոտ, բայց վախենում եմ, ասեմ, կարող ասի ես ինչ հաբան, հենց որ կավինները դրեցի, փաթաթեցի, կապեցի, որ աչքի պոչով միշտ նայում էր, մեկ էլ տեսա ժպտումա, ուրախացա, գնացինք բեմ, տեսար անկա, որ պետի բարձրանամ երկորդ հարկ աստիճաններով, պեպոյին բանտ են տանում, ես պետք է հետևից բարձրանամ, բայց ես իմպրովիզացիա էլի արի սիրում եմ անել, չոքեչոք բարձրացա, արցունքներս թափելով, պեպոյին բանտ են տանում, շուր եկավ, սենց նա ես տեսա, որ բարձրանում եմ, ուսերիցս վերցեց, ես նիհարեի, բարձացեց, թե լավիս կենացվալ է Դեդիջան, լավիս,
դե հանդիսատես իմացավ, թե դե դա կերպարա պետի խոսի, բայց ինքեն ինձ բան արեց։ Հետո դուրս եկանք, փաթաթվես, թե կներես Ռոզա ջան, շատ լավ ես ապրես։ Այդպես խաղացել եմ Աշխարհն ու Յուշուրը եկեր Գուգեն ջանի Բեկյանի հետ, էլի եկա Արուս Ասրյանի հետ, բայց Արուս Ասրյան առաջին ներկայացումից հետո պատերը զգացել գնացել էր, հիմի ասեց ով է ձեր նուբարը, խաղացողը, ինձ կանչեցին, թե պետի տեսավ, թե չէ դու ես նուբար, ասի հա, ես իմ կնիկը պետի խաղասե, ասի հա գիտեմ, բայ այդպես չի լինի, ասես ջահել ես, բան, ասի չէ, Սուրեն Հովանիսյանը իմ հայրիկիս տարիքին է, բայց ես նրան կինն եմ խաղում, և եկանք փորձի, մի քանի անուն տեղեր կար փոխած, կհիշես, ասի հա, անունները, բան, տղաների, վերջը ներկայացումը, խաղացինք, առաջի գործողությունից հետո դուրս եկանք, փաթաթվեց, ասեց, որ այդքան ջահել, որտեղից քեզ այդքան հումոր։ Կյանքի որ գույնն եք սիրում? Եղանակների առհասարակ ինչ գույներ եք սիրում? Հա, ես սիրում եմ սիրենվի, սպիտակ, կապույտ, այդպիսի գույներ։ Ես առաջ շատ էի սիրում կարմիր գույնը, բայց հետո երեխաներից հետո իմ կարմիր շորերը տվեցի ուրիշներին, բայց օրինակ սրանք մի քիչ կարմիր չի, կոտրված այդ գույները ես շատ եմ սիրում։ Տիկին Մխիթարյան, կյանքի հարվածներից հետո, կոտրվելուց հետո կապ ունեն գույները, կապ չունեն։ Դե կապ չունեն, բայց որ ասվածա մի տեսակ վար կարմիր շորերը ունեի շատ, ինչ որ սիրտս չէր ձգում, որ ես հագնեմ, մանիկյուրս վար կարմիր է, իհանով հիմա չէ, այդպես ասված է, ես էլի մետներ շնչել եմ, որ այդպես չի կարելի, ու այդպես չեմ կարողացել եմ հագնեմ։ Վախենում? Վախենում եմ ստախոս մարդկանցից, չար մարդկանցից, ես շատ կուզենամ, այ եթե մի գավազան լիները դենց կախարդական, ես կխպեի, կասեի, որ թող վերանան չար մարդիկ, մի քիչ բարիանան, չարությունը վերանա, աշխարհին խաղաղություն լինի, և ես շատ եմ կարդում աստվածաշունչ, դա է ինձ պահում իմ երեխաներից հետո իհարկե, և շատ կուզենայի, որ այո հարություն լիներ, և այդ փայտիկով խփեի, ասի թող հարություն առնեն իմ հարազատները, այդքան բան, և աշխարհում լինի խաղաղություն, և սիրեն իրար, իրար սիրեն, իրար հաջողությունով ուրախանան, սերը սրբություն է, գիտեք, սերը մարդու գերագույն զգայականության արտահայտությունն է, եթե սերը լինի, բարությունն էլ կլինի։ Այսօր դուք իրավունք ունեք, թե քննադատելու, թե գնահատականներ տալու, ինչպիսին է այսօրվա մեր թատրոնը, ու ինչպիսին են այսօրվա մեր երիտասարդ արտիստները, որոնք ապագայում պետք է… Մենք ունենք շատ լավ երիտասարդներ, շատ լավ երիտասարդներ։ Դուք ասեցիք, սպասում եմ ամեն օր, ամեն ներկայացումից առաջ, որ բացվեն վարագույրները, էլ ինչին եք սպասում կյանքում? Սպասում եմ, հավատում եմ Աստծուն, աշխատում եմ հավատալ, սպասում եմ հարությանը, այդ եմ սպասում, մեկ էլ արդարությանը, որ արդարություն լինի ամեն տեղ, արդարություն եմ ուզում, ատելով ատում եմ պաշտոնի չարաշահումը, ատելով ատում եմ պաշտոնի չարաշահումը, մենք լինելով այս գեղեցիկ արվեստի տերը, մենք չենք կարող այն գեղեցիկ պահել դժբախտաբար, և մեր արվեստը չենք կարող փոխանցել հաջորդ սերունդներին, մերը մնում է միայն մեզ հետ ապրող սերնդի կարճի շողության մեջ, դժբախտաբար, այ կուզենայի, որ արդարությունը գար, շուտ գար, ես առավոտ թերթում էլ, որ հարցազրույց վերցրին, ասացի ես արդարություն եմ ուզում, արդարությունը շուտ գար, որ մարդիկ լավը զգային մի քիչ, և ամեն տեղ… Բեմի հրաշքը ավարտվում են կուլիսներում, շատ հաճախ կուլիսները տարբերվում են բեմից… Իհարկե… Այսօր ձեր ցանկությունները
բեմի հետ կապված, որ դերն եք ուզում խաղալ, որ դերը դեռ չեք մարմնավորել։ Ես որ կերպարն եք ուզում մարմնավորել։ Ես խաղած աշխատել եմ շատ լավ ռեժիսորների հետ, Սոկրատ Վրամիչը, Մայիս Ռաֆայելյանի հետ, արվեստի վաստակավոր գործիչ, նա լավ ռեժիսոր էր, ոչ միայն լավ ռեժիսոր, այլ հրաշալի անձնավորություն, Ռաֆայել Ջերբաշյանի հետ, Միշայի մոտ աշխարհնայոց շուրը եկել, որ խաղացել եմ նուբարը, բոլորն էլ ինձ տվել են, հիմա էլ Վահե Շահվերդյանն է, էլի շնորհակալ եմ, ինձ տվել են տարբեր ժանրի դերեր, և երբ որ այն ժամանակ գալիս էին մեր թատերագետները, քննադատները, և շնորհակալ եմ բոլորից, միշտ եկել են, կներեք անհամեստությանս, քանի որ ինձ հիմա իմ մասին ասող չկա, ստիպված եմ, ոչ մի դերս չեն քննադատել ընդհակառակը, միշտ լավն են ասել, ստացել եմ շատ մրցանակներ, փառատոններին քանի մասնակցել եմ, մրցանակ եմ ստացել։ Ամենամեծ մրցանակը ձեզ համար ո՞րն է։ Հանդիսատեսի Սերնու համակրանքը։ Այ ստացել եմ շատ մրցանակներ ունեմ Շամշադինի արձվաբերդից ես պատվավոր քաղաքացու կոչումն ունեմ հասել եմ ժողովրդական արտիստու պատվավոր կոչման շնորհակալ եմ բոլորից որ գնահատել են իմ արվեստը եւ արժանացրել են այդ կոչման շատ ոսկի մեդալներ ունեմ եւ նախարարությունից եւ թատերական գործիչների միությունից այդ բոլորը իրեն տեղն է բայց հանդիսատեսի Սերնու համակրանքը եւ փող ոցում եւ բեմում դա շատ է դա է ինձ պահում դա է ինձ ոգևորում շնորհակալ եմ դալիս հաջան դա ձեզ ուժ է տալիս բայց երեք անգամ եղել եմ Ֆրանսիայում Պորտուգալիայում Ժնևում Չեխվի երեք քույր ներկայացումով 3 տարի շարունակ կներեք անհամեստությանս միշտ լավ է գրվել իմ ամֆիսայի մասին դրամատիկ դեր է իսկ ինչ եք կորցրել Ինչ եք վճարել այդ հաջողությունների համար։ Այդ բոլոր հաջողությունների համար դի շատ բան եմ կորցրել։ Դե ու նորից չեմ ուզում կրկնել։ Այո։ Ես շատ շնորհակալ եմ իմ հանդիսատեսից։ Մեր ամենալավ քննադատը կարող է գան ներկայացումը գովեն, ասեն այսպես կամ թե չեն թակարակը վատ ասեն, հանդիսատեսը Եթե դուրը կգա, կգա, չի գա, չի գա, նա շատ անկեղծ է, շատ կիշտ է մեր հանդիսատեսը։ Նախ են մեկ հանդիսատեսի դատից։ Բայ իհարկե, հանկարծ, եթե ես գամ, որ այդ օրը ես վատ եմ խաղացել, հանդիսատեսը ինչի ծափ արել, ես ամբողջ քշերը սկի մեջ կմնամ, շատ կտարապեմ, կտանջվեմ, բայց այդպիսի օր չի եղել։ Եվ արտասահմանում, օրինակ, շատ եմ շրջել, այն ժամանակ շատ էին գնում հյուրախաղերի, հիմիկվա նման չէր։ Հիմյան չի ամեն ինչը թանգացել, եթե ինչ եմ հասկանում, ինչի համար եղել եմ Բաքվի, Ադրբեջանի բոլոր քաղաքներում, Կիրովաբադ, Բան, ամեն Սումգայիթ, ամեն տեղ միշտ լավ է գրվել իմ ներկայացումների մասին, Թբիլիսի բոլոր քաղաքներում, հետո ախել քալակ, ախել ցխասուխումի Բաթումի, Ֆրունզիկ Մկրչյան իմ դասընկերն է եղել, նրա հետ խաղացել եմ Սոհոմե եւ մի 15 օր անընդհատ մենք շրջել ենք Սոխումի, Բաթումի, Ախալքյալակ, Ախալցխա, այդ Ռուսաստանի բոլոր քաղաքներում, Մոսկվայի, Մալթայի երկրամասում։ Այնպես որ մի հարց եմ ուզում տամ, միշտ ուզեցել եմ, առիթի դեպքում փորձել եմ տամ նույնիսկ, ձեր խաղընկերներից որևէ մեկի երբևիցե սիրահարվածության զգացողություն զգացել եք։ Երբեք, երբեք չի եղել։ Գիտեք, այդ սիրահարություն բառը մարդու մեջ պետք է լինի, ես ոչ դպրոցում եմ ունեցել ընկեր այդպես, միշտ էլ լավ եմ սովորել, ինչու հայրս պատերազմից գնում էր Ռոզա ջան լավ սովորի, որ դերասանուհի դառնաս, ես դրա հենց այդ նպատակով միշտ լավ եմ սովորել, ժամանակ չեմ ունեցել, այդ դնում էի դասից եկել եմ, բայց խաղում եք, մի բեմում եք, չի եղել զգացողություն, որ համակրան կզգաք, չէ, երբեք չի եղել, Սամվել Սահակյան ունեինք, Երանյակ էի խաղում, ես գիշերը շփոթում եմ ուրիշին Սամվելի հետ ու թռչում էի դրա շալակը փաթաթվում, շատ ճարպիկ եմ եղել էլի, հիմա էլ ոչինչ, փաթաթվում եմ, մեկ էլ տեսում եմ Սամվելը շատ անտարբեր է խաղում, ասում ընկեր Սահակյան ինչի եք այդպես խաղում, որ դուրս եկանք, ասում Արշակն առաջին նստած էր ամուսինս, բայց իրա կինն էլ ա դահլիճում, ասեցի բա ինչ անենք,
ասում է, ես իմ վատը զգացի, հետո որ գնացի տուն, ամուսինս ասում է, այդ ինչի չէր խաղում Սամվելը, այդ Այրոսը, ինչքան վատ անցավ այդ տեսարանը, դրա համար էլ ապրումների մեջ ընկա, ես մեմ շատ անկեղծ եմ, մոռանում եմ ամեն ինչ, ես սիրուհի պտի խաղամ, պտի խաղամ, բայց երբեք չի եղել, որ մտքովս անցնի այդպես, Ժիրի Կարապետյանի հետ էլի երկու դիրոշ ծառայում Տրուֆալդին ու էր, ես էլ Սմերալդինա խաղացել ենք միասին այդպես բան, բայց իրարից լինում էր, մարդիկ ենք հետո դրսից նեղանում ենք բանենք, բայց բեմում այդ բանը չկա, երբեք այդպսի բան չեմ զգացել, հիմա անցել եմ, մեծացել եմ, ինչ կա որ դրա մեջ, հա, բայց դե երբեք չեմ զգացել, հետո իսկ ձեր հանդեպ, որ ձեզ սիրեն։ Այդպես եղել են մի երկու հոգի, բայց հենց առաջի հայացքից չեմ ուզում, թատրոնում գիտեն, ասեմ այնպսի բան եմ ասել, որ այդ մարդը մինչև կյանքի վերջը չի մոռացել հեռու, այդպես ու գալիս է ամուսնուս էի ասում, բայց հենց ասեց, հա, այդպես եղել է, ինչի չէ, բայց բոլորովին այդպես ես իսկ թույլ չեմ տվել, դրա համար էլ գիտեք ինչ կա, ես իմ կոչումները այդ բոլորը ուշ եմ ստացել, չնայած շատ ռեցենզիաներ եմ ստացել, մրցանակներ, պատվոգրեր, շնորհակալագրեր, ամեն ինչ ստացել եմ, բայց ոնց ասեմ, կոչումներս ուշ եմ ստացել, որովհետև թիկունք չեմ ունեցել, չեմ սիրում քծնել, մտնել, ասել, խոսել, նստել, զրուցանել, ներկայացումը սկսվեց խաղացի, գնում եմ գրիմանոց, վերջ գրիմս հանում եմ հակրում, իմ տուն եմ գալի, իմ ընկերը թե ընկերուհին եղել է իմ ամուսինը, իմ ընտանիքը, այդպես բոլորովին ես պատճակատով եմ ստացել իմ կոչումները, ուշ լինի, ուշ լինի, այնպես որ վատ չեմ զգացել, այդպես շատ սիրում եմ պոեզիա, ունեմ մեծ գրադարան, սիրում եմ ընթերցել շատ։ Ում եք սիրում ընթերցել։ Գեղարվեստական գրականություն, արվեստին պատկանող գրականություն, պոեզիա սիրում եմ Պարուր Սևակ, Համո Սահյան, Ռազջեն Ստվենսկի, Շիրազ։ Իսկ հիմա ում խոսքերը մեզ կնայի։ Հիմա Համո Սահյանից կարող եմ, գիտեք ինչ կուզենայի։ Ինչ։ Ես կուզենայի, որ մարդիկ իրար լավ հասկանայի, որ ամեն ծնունդ համաշխարհային փառատոն դառնար, և ամեն մի մահ կորուստ թռչակներ համաշխարհային, ես կուզենայի, որ մարդիկ իրար լավ հավատայի, որ իրարից լույս դառնեի նրանք, և աստղերի պես իրար լույս տայի, ես կուզենայի, որ մարդիկ իրար շատ վստահեին, որ գլխի վրա պահեին իրար, ուսերի վրա իրար պահեին, ես կուզենայի, որ չարհամարեր զորեղն անճարին և չկողոպտեր հանճարը նրա, և առհասարակ ես կուզենայի, որ ոչ մի անճար չլիներ այս հին աշխարի վրա, ես կուզենայի, որ ուժը չափվեր ոչ թե անիրավ իրավատիրոջ կամակորությամբ, այլ հնության մեջ ծախող նորությամբ և խորհրդավոր խելքի խորությամբ, ես կուզենայի, որ ավակությունն աշխարում չափվեր ոչ թե զորավոր մեջ քիլայնությամբ, ոչ թե հասակով բարձ ու վիթխարի, այլ երկարությամբ շնորված կյանքի առած դրածով, կրած կոփածով և երախտիքով անուրանալի, ես կուզենայի, ու թե ուզածս ուշ է լինելու նվազագույնը, ես կուզենայի, թող գետ մի օրով չզգայի այրող ցավերն աշխարի, և այնպես լիներ, որ գետ մի օրով չզգալս զգայի. Ձեզ ձեր բնական հմայքն ու ձեր բացառիկությամբ դարձեք անկրկնելի։ Ամեն արևը, the sins of the past have come, see how they sit down together. Գույների ներդաշնակությամբ ստեղծեք ձեր ինքնատիպ ոճը։ Արմվի, թող ոճը ձեզ հարմարվի։
Ալլա պրոֆ, ամենացած գները լորու մարզում, հարմարավետ և նրբաճաշակ կահույք պատրաստված բարձրորակ նյութերով, բարձրակարգ մասնագետների հմուտ ձեռքերով։ Մեզ մոտ կարող եք իրականություն դարձնել ձեր երևակայությունը, պատվիրում եք կահույք միայն ձեր գրասենյակին, տանը և ճաշակին համապատասխան, և այս ամենը երաշխիքով, հետ երաշխիքային սպասարկմամբ, ապառիկ վաճառքով, զեղչերով և նվերներով։ Ալլա պրոֆ, բարձր որակ, ցածր գներ, քաղաք Վանաձոր, Վարդանանց 1, Կոտորակ 1։